Երբ որ այսօրվա իշխանությունները իջեցնում են նշաձողը, պատկերավոր ասած, եւ ելնում են նրանից, որ Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ընդգրկում է նաեւ ինքնիշխանությունը Արցախի տարածքի նկատմամբ, իսկ դա միանշանակ հետևում է այս տարվա սեպտեմբերի 27-ի այսպես կոչված Վաշինգտոնյան փաստաթղթից, Եվ կառավարության ղեկավարը իրեն իրավունք է վերապահում ասելու, որ մենք հնարավորություն չունենք Արցախի ինքնորոշման իրավունքը մեր ռուսներով պահպանելու, դա նշանակում է, որ այսօրվա իշխանությունները նաև ուղղակիորեն արհամարում են Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը, Հայաստանի անկախության հռչակագիրը, այն պահանջները, որոնք իրավական պահանջներ են եւ քաղաքական որևէ հայեցողության տեղ չեն թողում։ Հայաստանի Հանրապետությունը ստեղծվել է 1990 թվականին Հայաստանի անկախության հռչակագրով, 90 թվականի օգոստոսի 23-ի հռչակագրով, երբ որ հայկական ԽՍՀՄ վերանվանվեց Հայաստանի Հանրապետություն եւ այդ ակտով հիմք դրվեց Հայաստանի անկախ պետականության ստեղծման գործընթացին, բայց Հայաստանի Հանրապետությունը ստեղծվել է անկախության հռչակագրի ակտով։ Ի տարբերություն շատ երկրների, ասենք նույն Ամերիկայի Միացյալ Նահանգները, որոնք որ ստեղծվել են հենց սահմանադրությամբ, սահմանադրության հիմնադրմամբ եւ այլն, անկախության հռչակագիրը մի անանց անբեկանելի, անփոփոխելի իրավական հաստատուղթ է, որի կատագիրը տնորինելու իրավունք չունի որևէ մեկը իրավաբանորեն։ Այսինքն այդ հաստատուղթը ընդհանրապես հնարավոր չէ փոփոխության ենթարկել։ Այդ հաստատուղթը տալիս է իրավական պահանջներ, որոնք պարտադիր են կատարման համար Հայաստանի Հանրապետության հանրային իշխանության համար։ Այսինքն անկախության հռչակագիրը, լինելով պետության հիմնադիր փաստաթուղթ, հիմք է նաև հանդիսանում Հայաստանի Հանրապետության մյուս կարևորագույն ակտի սահմանադրության համար։ Սահմանադրությունը հիմնված է անկախության հռչակագրի վրա, եւ պատահական չի, որ Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը հենց սկսվում է անկախության հռչակագիրը վկայակոչելով։ Այսինքն հիմքը անկախության հռչակագիրն է, եթե այդ հիմքը չկա, չկա նաև այսօրվա անկախ հայկական պետականությունը։ Դա միանշանակ ամրագրված է Հայաստանի Հանրապետության սահմանադրության նախաբանում, ընդ որում ասեմ, որ այդ նախաբանի ծնունդը բավականին բար համար պայքարի արդյունք էր, բայց նաև ազգային կոնսենսուսի արդյունք, որը որ շատ կարևոր է գցել։ Անկախ այն մեծ տարբերություններից, որոնք որ գոյություն ունեին 1990 թվականին Հայաստանի Հանրապետության Գերագույն Խորհրդում տարբեր քաղաքական ուժերի միջև, այդուհանդերձ 1994 թվականին հնարավոր եղավ շատ մեծ փոխմբռնման պայմաններում սահմանադրական հանձնաժողովում համաձայնության գալ այն բանի մասին, որ Հայաստանի Հանրապետության սահմանադրության նախաբանում անպայման պետք է հղում լինի Հայաստանի անկախության հռչակագրին։ Հայաստանի անկախության հռչակագրին հղումը համազգային նպատակների տեսանկյունից առնվազն նշանակում էր երկու բան։ Ես ասում եմ առնվազն, որովհետև կային այլ հիմնադրույթներ եւս, որոնք որ կան նաեւ սահմանադրությունում, բայց դրանց չեմ անդրադառնա, այդ երկուսը հետեւյալն են։ Մեկը Արցախը, երկրորդը ցեղասպանությունը։ Հայաստանի անկախության հռչակագրի 11-րդ կետում ուղղակիորեն ամրագրված է, որ Հայաստանը հետամուտ է լինում հայոց ցեղասպանության ճանաչման ու դատապարտման գործընթացին, այդ գործի։ Բայց կան հղում Արցախի ինքնորոշման իրավունքին, այդ հղումը անուղակի է։ Անուղակի է այն իմաստով, որ
անկախության հարչակագիրը ուղակի իր տեքստում, իր բոլոր կետերում, կետերից որևէ մեկում անդրադարձ չի կատարում Արցախի ինքնորոշման իրավունքին, բայց անկախության հռչակագրի նախաբանում հստակորեն ասվում է, որ անկախության հռչակագիրը հիմնված 1989 թվականի դեկտեմբերի 1-ի հայկական ԽՍՀ գերագույն խորհրդի և Լեռնային Ղարաբաղի ազգային խորհրդի համաձայնորոշման վրա հայկական ԽՍՀ և Լեռնային Ղարաբաղի վերակառավարման մասին։ Դուք գիտեք, որ 1989 թվականին դեկտեմբերի 1-ին այդ համատեղ նիստում որոշվեց, որ հայկական ԽՍՀ-ն և Լեռնային Ղարաբաղը ճանաչում են Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման փաստը։ Հենց այդպես է գրված տեքստում, ինքնորոշման փաստը։ Դեռևս 89 թվականին, երբ որ հանրաքվե տեղի չէր ունեցել բնականաբար Լեռնային Ղարաբաղում, որովհետև սովետական միության պայմաններն էին, սովետական միության սահմանադրությունը նման հնարավորություն ուղղակիորեն չէր ընձեռում Արցախին կամ Հայաստանի Հանրապետության հայկական ԽՍՀ գերագույն խորհրդին, սակայն 89 թվականի դեկտեմբերի 1-ին այդ պատմական որոշումը ընդունվել է, և դրանից հետո վերահաստատվել է բազմաթիվ այլ ներպետական փաստաթղթերում։ 89 թվականի դեկտեմբերի 1-ի որոշումը իրավական առումով ուժի մեջ է այն կտրվածքով, որ Հայաստանի Հանրապետությունը, որպես ՀԽՍ-ի իրավահաջորդ, իրավունքի ընդհանրապես հրաժարվել այն ճանաչումից, որը որ ինքը արդեն 89 թվականի դեկտեմբերի 1-ին կատարել է։ Եվ դա է պատճառը, որ 1990 թվականի օգոստոսի 23-ի հռչակագրում անմիջականորեն հղում կատարվեց այդ փաստաթղթին, և որպես հիմք Հայաստանի անկախության հռչակագրի ճանաչվեց 1989 թվականի դեկտեմբերի 1-ի այդ որոշումը։ Մեր անկախության հռչակագիրը ելնելով նրանից, որ կենսագործելով ազգերի ազատ ինքնորոշման իրավունքը, հիմնվելով 89 թվականի դեկտեմբերի 1-ի հայկական ԽՍՀ-ի և Լեռնային Ղարաբաղի վերամիավորման մասին ՀԽՍՀ գերագույն խորհրդի և Լեռնային Ղարաբաղի ազգային խորհրդի համատեղ որոշման վրա հայկական ԽՍՀ գերագույն խորհուրդը հռչակում է անկախ պետականության հաստատման գործընթացի սկիզբը։ Ինչպես ես ասացի, 1994 թվականին սահմանադրական հանձնաժողովը մեծ կոնսենսուսով 19-1 ձայների հարաբերակցությամբ ընդունեց հռչակագրի ներկայիս տեքստը։ 94 թվականից հետո այդ տեքստում եղել են միայն ոչական խմբագրական որոշակի փոփոխություններ, բայց հղումը անկախության հռչակագրի վրա մնացել է անփոփոխ և հաստատվել է 1995 թվականի հուլիսի 5-ի այդ հռչակագրով։ Երբ որ Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագիրը հղում է կատարում 1989 թվականի դեկտեմբերի 1-ի որոշման վրա, դրանով ամրագրվում է այն փաստը, որ Հայաստանի Հանրապետությունը իր քաղաքականության մեջ կաշկված է Արցախի ինքնորոշման իրավունքով, Արցախի ինքնորոշման փաստով, և դրան որևէ շեղում դրա ուղված Արցախի ինքնորոշման դեմ ուղված որևէ ցողություն հանդիսանում է ինչպես բուն անկախության հռչակագրի խախտում, այնպես էլ Հայաստանի Հանրապետության սահմանադրության խախտում։ Ընդ որում, այստեղ շատ կարևոր է ընդգծել, որ այդ երկու փաստաթղթերը իրարից ավտոնոմ են, այսինքն անկախության հռչակագիրը գոյություն ունի իրավաբանորեն անկախ սահմանադրությունից, չնայած որ սահմանադրության մեջ հղում կատարելով
անկախության հռչակագիրը կարելի է դիտարկել նաև որպես սահմանադրության բաղկացիչ մաս։ Բայց շատ կարևոր է ընդգծել, որ անկախության հռչակագիրը ինքնուրույն ավտոնոմ փաստաթուղթ է, եւ դա փաստվել է նաև Հայաստանի Հանրապետության սահմանադրական դատարանի 2010 թվականի հունվարի 12-ի որոշմամբ, այդ որոշումը վերաբերում էր Ցյուրիխյան արձանագրություններին, Հայաստանի ու Թուրքիայի միջև հարաբերությունների հաստատման հետ կապված, եւ Հայաստանի սահմանադրական դատարանը այդ որոշման ուղղակիորեն որպես առանձին իրարից անկախ փաստաթղթեր նշում է անկախության հռչակագիրը մի կողմից եւ մյուս կողմից Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը եւ ընդգծում, որ Հայաստանի Հանրապետության եւ Թուրքիայի Հանրապետության միջև հարաբերությունների զարգացման մասին արձանագրության դրույթները Հայաստանի Հանրապետության օրինաստեղծ ու իրավակիրառական պրակտիկայում, ինչպես նաև միջպետական հարաբերություններում չեն կարող մեկնաբանվել ու կիրառվել այնպես, որը հակասի ՀՀ սահմանադրության նախաբանի դրույթներին, այսինքն հղում սահմանադրությանը, և Հայաստանի անկախության մասին հռչակագրի 11-րդ կետի պահանջին։ Այսինքն երկու փաստաթղթերին էլ պետք է հանրային իշխանության ցանկացած գործողություն, կոնկրետ այս բնագավառում, անպայմանորեն համապատասխանի, այլապես դա կլինի Հայաստանի Հանրապետության սահմանադրության խախտում։ Հայաստանի Հանրապետության սահմանության խախտումը ես ընդգծում եմ նաև այն տեխնիկական իմաստով, որ եթե Աստված մի արած է այսօրվա իշխանությունները գործը հասցնեն նրան, որ ապագա խաղաղության պայմանագրում կամ սահմանազատման վերաբերյալ փաստաթղթում կատարեն որևէ նահանջ Արցախի ինքնորոշման իրավունքից կամ Հայաստանի տարածքային ամբողջականությունը վտանգող որևէ դրույթներ ներառեն, ապա դա կհանդիսանա սահմանադրության խախտում, իսկ սահմանադրության խախտումը պետք է առաջին հերթին արձանագրվի սահմանադրական դատարանի կողմից, որպիսի դրանից հետո հնարավոր լինի ընդհանրապես միջազգային պայմանագիրը կնքել, անհրաժեշտ է, որպիսի համապատասխանի սահմանադրությանը և սահմանությանը համապատասխանելուց հետո միայն ազգային ժողովի իրավունք ունի վավերացնել այդ պայմանագիրը։ Եթե այդ փաստաթղթերը իմ ասած ձևով կնքվեն, դա ուղղակիորեն կհանդիսանա Հայաստանի Հանրապետության սահմանադրության խախտում և նման պայմաններում բնականաբար Հայաստանի պարլամենտը իրավունք չի ունենալու ընդհանրապես քննարկել այդ փաստաթղթերը։ Ելնում ենք նաև նրանից, որ սահմանական դատարանը պետք է հետևի ինչպես սահմանադրության պահանջների պահպանմանը, այնպես էլ այն նախադեպին, որը որ ես վկայակոչեցի 2010 թվականի հունվարի 12-ի որոշմամբ։ Այսինքն եթե Հայաստանի Հանրապետության սահմանական դատարանը հանկարծ գտնի, որ խաղաղության պայմանագրում ամրագրված այն դրույթները, հնարավոր դրույթները, որով Հայաստանի Հանրապետությունը դե ֆակտո կամ դե յուրե հրաժարվում Արցախի ինքնորոշման իրավունքից, Հայաստանի սահմանադրական դատարանը պարտավոր է արձանագրել, որ դա հակասում է Հայաստանի Հանրապետության սահմանադրության նախին և որ դա հակասում է Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագրին։ Կանի սահմանադրական դատարանը, թե դա չի անի, այսօրվա պայմաններում բնականաբար այդ հարցի վերաբերյալ շատ շատերը գրեթե միանշանակ կարծիք ունեն, բայց դա որևէ ձևով ազդեցություն չպետք է ունենա Հայաստանի Հանրապետության հանրության կամքի վրա, որը իրավունք ունի պահանջելու և պայքարելու այն բանի համար, որ սահմանադրության պահանջները կատարվեն
հանրային իշխանության բոլոր մարմինների կողմից, լինի դա սահմանական դատարանը, լինի դա գործադիր իշխանությունը, թե դա լինի ազգային ժողովը։ Երբ որ մենք խոսում ենք Արցախի ինքնորոշման իրավունքի մասին, մենք պետք է նաև որոշակի անդրադարձ կատարենք այն հարցին, թե այնուամենայնիվ կա արդյոք հակասություն այն բանի միջև, որ մի կողմից Հայաստանի սահմանադրությունը և անկախության հռչակագիրը ճանաչում են Արցախի ինքնորոշման փաստը, ինքնորոշման իրավունքը և ինքնորոշման փաստը, բայց մյուս կողմից մինչև հիմա նաև նախորդ իշխանությունների ժամանակ Հայաստանի Հանրապետությունը չի ճանաչել Լեռնային Ղարաբաղի անկախությունը։ Այստեղ հակասություն չկա, որովհետև խոսքը գնում է այն մասին, որ Հայաստանի Հանրապետությունը իր արտաքին քաղաքականության մեջ կարող է ունություն ցուցաբերել մինչև այն աստիճանը, որը վերաբերում է ինքնորոշման իրավունքի և փաստի ճանաչմանը։ Ճանաչելու ուղղակիորեն Արցախը որպես Հայաստանի Հանրապետություն, դա Հայաստանի Հանրապետության սահմանադրական պահանջ չէ, բայց պահանջը, որպեսզի ցանկացած բանակցություններում և դրա արդյունքում կնքվելիք ցանկացած փաստաթղթում Արցախի ինքնորոշման փաստը չդրվի հարցականի տակ։ Ցավոք սրտի, այսօրվա բանակցային գործընթացը գնում է այն ուղղությամբ, և Հայաստանի իշխանությունները դա ընդհանրապես չեն թաքցնում, որ Արցախի ինքնորոշման հետ կապված իրենք այլևս պատկերավոր ասած ձեռքները լվանում են, և այդ հարցին չեն ցանկանում ընդհանրապես անդրադառնալ։ Եթե չեն ցանկանում ընդհանրապես անդրադառնալ և թողնում են այդ հարցը ըստ էության ադրբեջանական հանրապետության հայեցողությանը, ապա դա նշանակում է, որ նրանք հետ են կանգնում սահմանադրության ու հռչակագրի պահանջներից, որը նորից եմ կրկնում, այդ պահանագրերի վավերացման ժամանակ պետք է իրավական խոչընդոտ հանդիսանան սահմանադրական դատարանի և ազգային ժողովի համար։ Երբ որ Հայաստանը, Հայաստանի կառավարությունը ավելի ճիշտ, վերջին ժամանակները միշտ անդրադարձ է կատարում Ալմաթայի հռչակագրին, տարածքային ամբողջականության փոխադարձ ճանաչմանը, այստեղ դրսևորվում է Հայաստանի իշխանությունների դիլետանտությունը միջազգային իրավունքի հարցերում։ Երբ որ Հայաստանը ասում է, որ տարածքային ամբողջականության ճանաչումը արդեն իսկ իրականացվել է 1991 թվականին, ենթատեքստը նա է, որ Հայաստանի իշխանությունները արդեն 1991 թվականին հրաժարվել են Արցախից, ճանաչել են Արցախը որպես Ադրբեջանի մի մաս, նրանք խեղաթյուրում են իրականությունը, նաև են առումով, որ լռում են այն փաստի մասին, որ երբ Հայաստանը, Հայաստանի Հանրապետության Գերագույն Խորհուրդը 1992 թվականին վավերացրել է 1991 թվականի դեկտեմբերի 8-ի այդ պայմանագիրը, Հայաստանի Հանրապետությունը վերապահումներ է կատարել այդ փաստաթղթի վերաբերյալ, որը նորից անմիջականորեն վկայում է այն մասին, որ ճանաչելով տարածքային ամբողջականության սկզբունքը, Հայաստանի Հանրապետությունը չի ճանաչում Ադրբեջանի ինքնիշխանությունը Արցախի նկատմամբ։ Դա ուղղակիորեն երևում է նաև այն կետից, որ երկու վերապահումից, որը Հայաստանի Հանրապետության Գերագույն Խորհուրդը կատարել է 1992 թվականի փետրվարի 18-ի իր որոշման մեջ։ Առաջինը Հայաստանի Հանրապետության այդ վավերացման մեջ
ուղղակիորեն նշվում է, որ բարդ պայմանավորվող կողմերը ճանաչում ու հարգում են ազգերի ինքնորոշման իրավունքը, որպես առաջին սկզբունք, հետո միայն դրանից հետո միմյանց տարածքային ամբողջականությունը և սահմանների անձեռնմխելությունը, իդեպ այս պահանջը հետագայում արտացոլվեց հենց այս հերթականությամբ, նաև Հայաստանի, ենթադրաբար Հայաստանի այս վերապահումների լույսի ներքո 1993 թվականի ԱՊՀ կանոնադրության մեջ, որտեղ առաջինը նշվում է ազգերի ինքնորոշման իրավունքը, հետո տարածքային ամբողջականության սկզբունքը։ Բայց շատ ավելի ուղղակի փաստում այն մասին, որ Հայաստանի Հանրապետությունը տարածքային ամբողջականության ընդհանուր միջազգային իրավունքում ճանաչում ստացած սկզբունքը ընդունելով դրա տակ չի ներառում Ադրբեջանի ինքնիշխանությունը Արցախի նկատմամբ, վերաբերում է այն կետին 8-րդ Գերագույն խորհրդի այդ որոշման 8-րդ կետին, որտեղ հստակորեն ասվում է, այսինքն վերապահում է արվում Հայաստանի Հանրապետության կողմից, որ ԱՊՀ պայմանագիրը բաց է ԽՍՀ միության բոլոր անդամ պետությունների առջև բարերից հետո լրացնել հետևյալը, որ այդ պայմանագիրը բաց է այդ թվում ԽՍՀՄ-ի նախկին ինքնավար կազմավորումների համար, որոնք ԽՍՀՄ Գերագույն խորհրդի ԽՍՀՄ-ի գոյության դադարեցման հռչակագրի ընդունումից առաջ անցկացրել են անկախություն հռչակելու վերաբերյալ համաժողովրդական հանրաքվե և դրա հիման վրա ինքնավար կազմավորման իշխանության բարձրագույն գործադիր մարմինը դիմել է անկախ պետությունների համագործակցություն նրա կազմի մեջ ընդունվելու խնդրանքով բարերով։ Այսինքն Հայաստանի Հանրապետության Գերագույն խորհուրդը 1992 թվականի իր այդ որոշման մեջ հստակորեն ամրագրում է, որ իր ըմբռնմամբ անկախ պետությունների համագործակցությունը բաց նաև ԽՍՀՄ այն նախկին ինքնավար միավորումների համար, որոնք մինչև ԽՍՀՄ-ի գոյության դադարեցումը այն ժամանակվա գործող սովետական օրենքներին համապատասխան, իսկ կար 1990 թվականի ապրիլի 3-ի օրենք ԽՍՀՄ կազմից դուրս գալու վերաբերյալ, որը նաև Միութենական Հանրապետությունների կողմից ԽՍՀՄ-ից դուրս գալու պարագայում նման ինքնորոշման իրավունք էր վերապահում այդ Միութենական Հանրապետությունների մեջ գտնվող ինքնավար մարզերին, հանրապետություններին որոշելու իրենց ճակատագիրը, այդ ամենի լույսի ներքո ակնհայտ է, որ 91 թվականի Ալմաթայի հռչակագիրը, դրանքից արձանագրությունը կամ 91 թվականի հենց դեկտեմբերի 8-ի ակտը հնարավոր չէ մեկնաբանել այնպես, որ Հայաստանի Հանրապետությունը ճանաչելով տարածքային ամբողջականությունը դրանով իսկ իբր ճանաչել է Ադրբեջանի ինքնիշխանությունը Արցախի նկատմամբ։ Ի հավելն դրա կարևոր է նկատել, որ 1992 թվականի փետրվարի այդ Գերագույն խորհրդի որոշումից հետո նույն Գերագույն խորհուրդը նույն տարի հուլիսի 8-ին կայացրեց մեկ այլ կարևորագույն որոշում, որը վերաբերում էր ուղղակիորեն Արցախին, Արցախի ճակատագրին, և այդ փաստաթղթում, որը ընդունվեց 1992 թվականի հուլիսի 8-ին, Հայաստանի Հանրապետության Գերագույն խորհուրդը վերահաստատելով Արցախի ինքնորոշման փաստը ուղղակիորեն ամրագրեց, որ Հայաստանի համար անընդունելի համարել միջազգային կամ ներպետական ցանկացած փաստաթուղթ, որտեղ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը նշված կլինի Ադրբեջանի կազմում։ Եվ
Երբ 1995 թվականի հուլիսի 5-ին ընդունվեց սահմանադրությունը եւ ինչպես ես արդեն բազմիցս նշեցի, սահմանադրությունը սկսվում է հենց անկախության հռչակագրին դրված հղումով, այդ հաստատխտում ամրագրված, այդ նախաբանում ամրագրված հետեւյալ բառերը համաձայն նպատակները եւ հայոց պետականության հիմնարար սկզբունքները հնարավոր է այլ կերպ մեկտաբանել, քան այն իմաստով, որ համաձայն նպատակների մեջ առնվազն մտնում են Արցախի ինքնորոշումը, Արցախի ինքնորոշման փաստը եւ հայոց ցեղասպանության ճանաչումը։ Եվ այդ առումով ցավով պետք է արձանագրեմ, որ Ադրբեջանը շատ ավելի լավ է հասկանում ու ընկալում, թե ինչ է ամրագրված Հայաստանի Հանրապետության սահմանադրության մեջ, քան Հայաստանի Հանրապետության այսօրվա իշխանությունները. Երբ որ 1995 թվականի սահմանադրությունը ընդունվեց, դրանից հետո եւ Ադրբեջանը եւ Թուրքիան բազմաթիվ անգամ տարբեր ատյաններում, հատկապես Վենետիկի հանձնաժողովում հարց են բարձրացրել, որ դրանով կան տարածքային պահանջներ եւ եւ Ադրբեջանի եւ Թուրքիայի նկատմամբ։ Տարածքային պահանջների առումով ես հիմա որևէ մեկնաբանություն չեմ անի, բայց ակնհայտ է, որ Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը Արցախի ինքնորոշման առումով միանշանակ է եւ պարտավորեցնում է Հայաստանի իշխանություններին առաջնորդվելու Արցախի ինքնորոշման իրավունքով եւ փաստով, եւ դրանից որևէ շեղում նշանակում է, որ Հայաստանի իշխանությունը արհավարում է այս պետականության հիմքը, անկախության հռչակագիրը եւ այս պետականության իրավական հիմքը Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը։ Այսքանով սահմանափակվեմ, շնորհակալություն։